Հայկական հարցի շուրջ այսօր կզրուցենք ենք Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր Սիմոն Տարոնյանի հետ։ Ողջույն, պարոն Տարոնյան։ Կարևոր ողջույն։ Պարոն Տարոնյան, ինչպես եւ ինչ պայմաններում առաջ քաշվեց հայկական հարց եզրույթը։ Մինչեւ այսօր հայկական հարցը միան ազգային հարցն միջազգային հարցը, մինչեւ այսօր 1878-ի Բերլինի փոխարեն մինչեւ այսօր հայկական մարսները դարձավ 6 մարսի հարցը, վերջ մարսը նշանակում է վիլետները, վիլետները։ Ինչ մնա հայկական անունը չկա։ Ինչ կդիլա հիպերտե, կոնդերը ռեֆորմ կդիենե, իբր օտոնոմիա կունանալ, բայց միան սելիկները մնաս։ Աբդուհամ իտամ գուզեի անպայման լուզում կտնել այս հարցում, որովհետև ինքը արդեն անգրեի հետ որոշեցի հայերը ջնջելը, ջնջելը, մորտելը, այս տարածքները, լուզում այսպես ոչ թե լուզում իրավունքները ճանաչել հարկի։ Մենք այսպես պետք է միշտ ասենք սերասպանություն Աբդուհամի ժամանակ սա։ Որովհետև եթե սերասպանությունը մասին գխոսի, միան հասկացա, ա 1.5 միլիոնը եւ ուրիշ բան չի կա, 1.5 միլիոն։ 1.5 միլիոնի միան հարցը չէ, կարող ավելի լայն ուրիշները համար ասում է քիչ, բայց խնդիրը մեր իգնությունը, մեր հայրենիքը, ամեն ինչ շրա, որպես մենք այս հայրենիքում իրավունք չկա չունենալ ժողովուրդը ջնջելը, բաժանելը, ասիմիլյանը։ Մեր Արևմտյան Հայաստանի հարցի պատվերակրտում գլխավոր Բողոս Նուբարպաշը արդեն 1912 արդեն այս ուժին ինքը աշխատում է, որպես հայկական լուզի խնդիրներ լուզում առաջ գնալու համար։ Եվ մինչև Պալիսի խաղություն ժամանակի արդեն հայկական հարցի, հայկական կողմը, հայկական պատվիրակում Բողոս Նուբարպաշայի գլխավորություն արդեն Հայաստան քարտը, Հայաստան վերջույթը քարտը սեղանը տրավ, Արևմտյան Հայաստան հիպերկոմիսարը Ստեփան Շահումյանը Անտրանիկ, Զորովա Անտրանիկին գլխավորություն ժամանակի Արևմտյան Հայաստանի ժամանակավոր կառավարտուն ստեղծի մայրաքաղաքում Էրզրում։ Տեսնում ենք արդեն միջազգային կողմը որպես Արևմտյան Հայաստան Էրզրում գարինում որպես մայրաքաղաք արդեն ճանաչված է։ Մեր իրավունքները մինչև այսօր ամեն ձևով գոյություն ունեն, միայն պետք է մենք հզոր ձևով դերվել միանալ Արևմտյան Հայաստան Արմենակ Աբրահամի գլխավորություն արդեն ներգայի ուժի մեջը, մենք ներգայի որպես Արևմտյան Հայաստան բոլոր իրավունքներ, ինչպես միջազգային ճանաչվածը արդեն վերագայն ենք ստեղծելը, մենք արդեն ուժի մեջ ենք։ Ինչպիսին է միջազգային հարությունը ընկալում հայկական հարցը։ Միջազգային հիպեր որպես սերասպանություն արդեն մագիկոմ է հիպեր ընդունվազը, մենք ամեն սեղով իրավունք ունե մեր հողին վրան ապրելը, որպես պետությունը ստեղծելը, ամեն սեղով իրավունք ունե, բայց մենք պետք հստակ, մենք հստակ չէ, մի ժամանակ գործի, չգիտեմ ինչ տեսակ հայ դիտարնա, ամեն մեկ ուրիշ պետությունը հայ դիտարստան, մենք պետք հասկանան, մենք հայը, մենք մեր հայոց լերաշխանի ժողովորդը, մեր հայրենիք այսօր փռնագրվածը բետյուն Թուրքիա բետյուն հիպերիզ իրեն գշա գոչում է որպես Օսմանյան կայսրություն շարունակող, մեր հողին Օսմանյան կայսրություն ժամանակ կոլոնիայի այսօր Թուրքիայի կողմը փռնագրվածը, մենք պետք է ուղղակի մեր իրավունքները ստակ ձևով որպես կազմակերպված ձևով, այսպես ինչպես մենք անում ենք, այսպես կարող միայն հայերը առաջ գնալը։ Ինչպես այսօրվա մենք այս դժվարություն մեջը Արցախին մեր հայրենիքը մեկ բրուսկը, այսպես մենք պետք է Արևմտյան Հայաստանի համար մեկ բրուսկ դառնալ, մեր բրուսկ մնալ, այսպես կարողանալ միան լուզում գտնել։ Եթե այսպես չէ, Արդ Հայաստանը բիդեսեն իմ շրջան այսքանը, ես այսպես մնում եմ, եւ Արցախը բիդեսին ես միայն
ինքնաշխող հազար տարի իմ շրջանում այսպես մնում է։ Հայկական հարցը չգրնա լուսված սրտա, որովհետև մեր մեզ հանդեպ շատ դարբեր խիստ տեսակները միշտ կազմակերպված է։ Մենք ինչ ունենում անոնք խաղարակն է։ Արևմտյան Հայաստան այսօր 15 տարի ներկա է, անպայման բոլոր հայտուն մեզի միանալ, բոլոր աշխարհի հայտունը, որովհետև մեր համակարգը միայն այս պետական համակարգ չէ, մեր հայ ջանքին համակարգ, հայի բնիկություն, հայի տեսակ համակարգը, ոչ թե իդեոլոգիական ու սակսական, թե ինչ տեսակու կրոնական չէ, մենք հայի բնիկություն, հայ ջանքը վերագայնում ենք ամբիցը։ Պարոն Տարոնյան, հայկական հարցի ինչպիսի լուծում եք պատկերացնում դուք որպես Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր։ Ես Արևմտյան Հայաստանի որպես պատգամավոր բոլոր հայտուն գխնդրում եմ մեզ միանալ։ Մեզ միանալ այս Արևմտյան Հայաստանի իսկական լուրջ համագարկի միանալ։ Արևմտյան Հայաստանի հայ իրավունքները պաշտպանում է, վերագայնում է։ Մեր ժողովուրդը Արևմտյան Հայաստան մինչև այսօր ապրում է, թալանված է, սերասպանված է, ջնջումի մեջ ապրում է, զուլումի մեջ ապրում է։ Մենք իրավունք չկա միայն օտար երկիրներ ապրելը և օտար երկիրների համագիրճները պես մտածել կամ ապրելը։ Մենք պետք է Արևմտյան Հայաստանի ժողովուրդը ամբիրեն իգնոտնու զարդել, բոլոր հայաշխարի չորդում հայերը, մեզ ամաստուն Արևմտյան Հայաստանի դարակի հայտունը։ Պետք հասկանալ Արևմտյան Հայաստանը կա և հույտուն ունը և ուժի մեջը։ Հայաստանի ապրող Արևմտյան Հայաստանը կա, Արցախի ապրող Արևմտյան Հայաստանը կա, բոլոր հայտունը պետք է մենք բրուս դառնալ։ Մենք պետք է մեր մեջը կրկությունը վերադառնալ, հայկական փրկությունը, այլ հավատքով, այլ ազգությունը չգրնալ մեզի դեր ճանապարհը տալ, միայն հայկական լույսը, գնաց կյանքը, հայկական մշակույթը գրնալ մեզի ամեն ինչ։ Ամբողջ աշխարհի հայը այս հայոցներն աշխարհին կյանքին ապրող պետք է, ամեն օրը պետք է ապրել, օդար երկիրները մենք չգրնալ երկար, արհեստական սահմանը մենք պետք է մեր գլուխները ջնջել, մեր հայոցը սահման չկա, պետությունը եթե կա, իսկական հայկական պետությունը դրելա և հայությունը պետք է իշխել, ուրիշ չար չկա, հարցի հայ։ Պարոն Տարոնյան, շնորհակալություն բովանդակալից զրույցի համար։ Ես շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր Սիմոն Տարոնյանի հետ։